Ներկա պահին ուզում եմ ասել, որ եկել ենք մենք մեր իրավունքները պաշտպանելու, քանի որ մենք հասարակ քաղաքացի ենք եւ չունենք այդ արտոնությունը, որ դիմենք այլ մարմինների կամ այլ մարմինների միջոցով այս հարցը լուծվի, մենք դիմում ենք մեր կառավարությանը։ Ես պահում եմ հիվանդ մայր եւ հիվանդ քույր։ Թոշակառու մայր ունեմ եւ հիվանդ քույր։ Եվ մեկ շաբաթ է չենք աշխատում, ես չգիտեմ ինչով պիտի կերակրեմ իմ տան անդամներին։ Մեր տունը կիսակառույց վիճակում է եւ ունենք բազմաթիվ խնդիրներ եւ դեղահաբերի եւ առողջության։ Ես չեմ կարողանում պատկերացնել, թե այս հարցը ոնց պիտի լուծվի։ Խնդրում եմ շուտափույթ լուծել հարցի լուծումը, որ բոլորս աշխատենք, որովհետեւ առանց աշխատանքի Հայաստան երկրում ապրել հնարավոր չէ։ Կարող եմ ասել այսքանը։